ես երեկ վիդեոն եկել է կանալ իրիկվա կողմ, տենց, բայց առանց ձեներ, ինչպես դուք նկատել էիք, ես կփորձեմ վիդեոները անեմ ձենով, բայց ուղղակի տեխնիկական խնդիրներ էր առաջացել ու ես չէի կարա էդի ձենով նկարեի, կամ պետք է չնկարեի վիդեո, կամ պետք է նկարեի, բայց տենց։ Ես ընտրեցի, որ տենց նկարեմ, որովհետև արդեն քանի օր էր, արա կծել են իրան ժիծելները։ Քանի օր էր արդեն վիդեո դուրս չէր գալի, ընդհանրապես, ինձ համար նենց չի, ես ինադու էի անում, ուղղակի հարմար չէր լինում, դե դասերի հետ ցանկացած մարդ կարա հասկանա, դրա համար համ էլ տարբեր խնդիրներ էին YouTube-ով առաջացել, չէի կարող վիդեո նկարեի։ Ես անցած սերիայում որ չեմ խոսացել, բայց ես իմացել եմ ինչ պետք է անեմ։ Պետք է մենք սարքենք զոմբիների ֆերմա, ես դե լիքը բան ունեմ, վեշեր։ Որ սարքենք, անցած վիդեոյում ոնց դուք հիշում եք, ես քանդեցի ստեից լիքը քար, ոչ միայն ստեից, լիքը տեղերից ես քար եմ քանդել, դրանք սախես են 42 ու մի ստակ։ Ու հես այստեղ սարքել էի մի քիչ, ինձի պետք ա լիքը ուտելիք, ինձ պետք ա վեդրո, մի խոսքով ես պատրաստվեմ ու կմիանամ ձեզ։ Ժողովուրդ ջան, ես վերցրեցի այն ինչ մեզ պետք ա, իմիջիայլոց հիմա դուք ասեք, այդքան քիչ ուտելիք ես վերցրել կամ էս էր քեզ պետք, չէ, ինձ պետք էր էս, ես վերցրել եմ այն ինչ ինձ պետք էր ամենաշատը, ես դաժե տունը կարտոշկա եմ դրել որ եփի, առաջին հարկում ասացի ագարոտները հավաքեմ, մեկ էլ ասացի լավ, այդքան էլ ժամանակ չեմ կորցնի, որովհետև հիմա էլ ես ժամանակ չունեմ, պետք է արագ վիդեո նկարեմ ու այդ համ էլի իմ գործերին։ Կաշխատեմ շաբաթ կիրակի օրերը շատ-շատ վիդեոներ գցեմ YouTube, իսկ մնացած օրերը էլի կուզենամ ես շատ գցեմ, ուղղակի չեմ կարում, հասկացեք ինձ ու էն ա խնդիրը, որ չեմ կարա, էնը դասեր ունեմ ես սովորելու, դրանից էլ հենց գալի են գլխավոր պրոբլեմը։ Ես այդ ունեմ տարբեր խմբակների, պարապմունքների, հենց դրանից էլ գալի ա խնդիրը։ Իսկ դուք մի մոռացեք դնեք ձեր լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, մոտակա շրջանում ինձ այդ շատ-շատ ա պետք։ Իսկ քանից որ ընկնենք, դժվար չէ՞ մեռնենք։ Իմ բլոկները համարյա թե պրծավ, բայց ինձ թվում է այսքանից կմեռնենք։ Հա, հա, կմեռնենք, եթե այսքանից, այսքան կյանք գնաց։ Հիմա սպասենք լցվի։ Ինչ է։ Հա, պետք է ուտեմ։ Դուք տեսաք ես ինչ բարձրությունից ընկա, բայց էդի մնում ա փաստ, որ ես չեմ մեռել, ու հələ մեզ էլի ա պետք բարձրանալ, որովհետև եթե ես այդքանից ընկա ու չմեռա, ուրեմն պետք է ինձ ավելի վերև հլնել, ու հələ իմ վրա կես կլիներ կյանքերիս։ Հիմա փորձեմ հլնեմ։ Ստոպ, վայ, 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 վայ։ Առաջարկում եմ ջուրը լցնենք ստե, որ հենց ընկնենք, գոնե կարենանք լինենք։ Չենք նեղվում ենք, որ մեր բլոկները պրծավ, այլ շարունակում ենք հողից բլոկով սարքել մեր ֆերման մոբերի։ Ես դաժե հեսա կրավատ եմ վերցրել, հեսա, որ ինչ իմանանք ինչ կլինի։ Կարող է շատ ուշ լինի արդեն, պետք է լինի քնել, ու այս մոտս կրավատ չունենամ, այտենց վատ կլինի։ Հիմա սպասեք, վերցնեմ ջուրը ու լցնեմ ստեից։ Ինչ թվում է, նույն բարձրությունը չի։ Հա։ Սա մի հատ կյանքից լցեմ, տնամ։ Այսքանից որ ընկնեմ, կմեռնեմ, թե չէ։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, ես հիմա կադրից դուրս քնեմ, հաց ուտեմ, կյանքերս վերականգնեմ ու առավոտը կմիանամ ձեզ։ Ժողովուրդ ջան, վերջ, իմ կյանքերը ոնց տենում եք լավ արդեն, կրավատս տե դրեցի քնա, հելա ուզում էի ջարդեի վերջնեի, ընկավ ընդ ու գնաց, ես իմ ուր, և թե ջրի մոտ է, էլի։ Հիմա գնում ենք ամենա, այն, լեյքան է պետք է հելնեմ։ Ով չգիտի, ես խեմ տենց անում, որովհետև երբ որ մոբերը գալի են, ուզում են ընկնեն, ընկնում են իրանք, բայց մի խոսքով հենց մոբերը գան ընկնեն այս փոսի մեջ, իրանց կյանքերն էլ մոտավորապես իմ կյանքերի նման է, ու պետք է իրանք մեռնեն, բայց դե քանի որ ես չեմ մեռնում, պարզ է իրանք էլ չեն մեռնի, դրա համար այս տրուբը պետք է երկարացնենք։ Իջնենք կրիպերների սպանենք։ Մենք համես գլխին։ Ոնց տեսաք, մի բլոկն էլ էր ոնց որ մեզ լավ, թե իմ կյանքերն էր քիչ, ես դրան ուշադրություն չեմ դարձրել։ Բայց սա էլի возрождение կլինենք։ Ստո եմ ես։ Ա, ժողովուրդ, որ ես կրավատ եմ դրել, հետո այդ կրավատի վրան քնել եմ, հետո քանդել եմ։ Հիմա ես կորել եմ, սենց ասած, ու պետք է գնամ իմ գյուղը, բայց ես հիշում եմ, այն յանի վրան էր ոնց որ։ Ես ու սարերն էլ եմ եկել։ Հա, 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 այն կողմի վրա է իմ գյուղը։ Լավ էր էս տեղը գիտեի, հեսա պորտալը։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, հասնեմ գյուղ, հենա ես արդեն տենում եմ, այդ համ արդեն փորձեմ են կրավատ մի հատ դնեմ քնեմ, ու այսօրվա վիդեոն ինձ թվում է վերջացնենք, վաղը ես ձեր համար երևի թե չեմ անում, կամ այսօր կարող է և մի հատ էլ վիդեո դուրս գա, որովհետև այդքան օր որ դուրս չի գալիս, ես ինձ վատ եմ զգում։ Կրիպերներն էլ ընդ չեն։ Ես կրավատ տանս մեջ ունեմ։ Մի արեք իմ նման դեբիլ քայլ։ Մի դրեք կրավատ, հետո մի ջարդեք։ Հեսա, всё։ Այսքանով այսօրվա վիդեոն վերջանում է։ Կտեսնվենք, ինձ թվում է, այսօր, բայց արդեն երեկոյան։ Ես արդեն կքանդեմ լիքը քար, շատ-շատ, որ ընդերից էլ հələ պլատֆորմաներ սարքեմ, 4 հատ, ով չգիտի, մոբերի ֆերմայի համար լիքն է պետք, բան, մի վայրկյան, Էս ես այն պորտալի մոտից հեքթե, դե հիմա եկեք ստեղ տեսնեմ ինչ պետք է անեք։ Всё։ Մինչելուց կարանք սրանով հեսա իմ կրավաթային մյուս, որը վերևից ջարդեցի։ Կարանք սրանով ուտելիք հավաքենք, ավելի լավ կլինի։ Մի հատ կոմենտներում խնդրում եմ գրեք էլի, ես կարամ նենց անեմ, որ այս թրիվրից հանեմ այդ ինչն ա իրա տենց անում, մի վայրկյան սպասեք։ Հա, այս облико огня, այդ ինչ բան ա, ու ես կարամ իրան հանեմ, ես ուզում եմ այդ դնեմ գրքի վրա, որ այդ դրանով ավելի լավ железный օրինակ կամ алмазный թուր անեմ, որովհետև ինձ թվում է այս ոսկին, որ մի քանի հատ էլ ու դարտամ, արդեն կջարդվի։ Բայց ինքը շատ լավն է, ես այդ բանը սիրում եմ, որ վառում ա, ում խփում ես։ Եկեք տենանք մեր լուշնիկը տեղում ա, սա նորմալ ա։ Օ, լուշնիկը չի աշխատում, բայց ինձ տրել ա գալի։ Ինձ իրանից պետք ա բեսկանեչնես։ Այս լուկն եմ ուզում իմանամ ինչ լուկ ա, բայց ես չունեմ։ Ունեմ, ես եմ ուզում իմանամ։ Ինձ էսքան ա մնացել է։ Ինձ թվում ա ես կադրից դուրս էս էլ կանեմ։ Իսկ այսօրվա համար արդեն հերիք ա, ստեսյուն բոլորին, հաջողություն։